Սուրեն Պապիկյանը հարցադրում էր արել եւ իշխանության տարբեր ներկայացուցիչներ ասում են՝ ինչու Սամվել Կարապետյանի տղաները, եղբոր տղաները չեն ծառայել բանակում։ Դուք ունեք պատասխան, պարոն։ Իհարկե ունեմ, ես ասել եմ, իմ տղաները, իմ եղբոր տղաները մի 100 000 անգամ ավելի շատ բան են արել Հայաստանի բանակի համար, քան Սուրեն Պապիկյանը 5000 տարի ապրելուց հետո։ Դրա համար թող ինքը իր մասին մտածի, կյանքն էլ ցույց կտա, ում մասին պետք է մտածի։ Կներեք, բայց պարտադիր զինվորական ծառայությունը, որը Հայաստանի Հանրապետության օրենքով է, հա, նախատեսված, եւ եթե չկան ինչ-որ Դե դուք գիտեք, որ բոլորն էլ հարգելի պատճառներ ունեն, դրա համար էլ չեն ծառայել։ Ոչ մեկը անհարգելի պատճառով չի եղել։ Ինչ գիտությամբ են զբաղվել, հա։ Գիտնականներ են։ Նայեք, ուսումնասիրի, լրագրող ես։ Դե ուսումնասիրելու բանն էլ նաև հարց տալն է եւ պատասխան ստանալը։ Հարց տալը դու գնա իրենց տու, որովհետեւ իրենք լավ գիտեն։ Հիմա ես ինչ էլ ասեմ, կլինի կողմնակալ պատասխան։ Դրա համար ես ասեցի, Սուրեն Պապիկյանը սկի չի երազի, ինչքան բան են այդ տղաները արել Հայաստանի բանակի համար։